Ակտիվիտաս 2 հեռուստաընկերությունը պարբերաբար անդրադառնում է այն երիտասարդներին, ովքեր աչքի են ընկնում սպորտում, մշակույթում եւ այլ ոլորտներում ունեցած իրենց ակտիվությամբ։ Այդպիսիներից են Նինոց Մինդայի շրջանի բնակչուհի 17-ամյա Կիմա Նորսոյանը, ով երկար տարիներ զբաղվել է պարարվեստով, տիրապետում է նաեւ դաշնամուրի, իսկ սպորտում նախընտրում է կարատեն, որով էլ արդեն 8 տարի է զբաղվում է։ Կիմա ջան, որքան ժամանակ է որ զբաղվում եք սպորտով եւ ինչ դեր ունի սպորտը ձեր կյանքում։ Արդեն 8 տարի է ինչ սպորտով եմ զբաղվում ու սպորտը ինձ համար մի ուրիշ աշխարհ է, ուրիշ կյանք է ու կարծում եմ, որ դեռ կշարունակեմ։ Այս 8 տարվա ընթացքում անցել եմ բավականին երկար ճանապարհ ու այդ ճանապարհին հանդիպել եմ ինչպես շատ դժվարությունների, այնպես էլ այդ դժվարությունները հաղթահարելով հասել եմ իմ ուզած նպատակին։ Այդ դժվարությունները կարծում եմ, որ ավելի կոփել են ինձ եւ հենց այդ դժվարությունների շնորհիվ է, որ ես հանդիպելով այդ դժվարություններին ձգտվել եմ եւ կարողացել եմ հաղթել ու այսօր հասել եմ այստեղ։ Մասնակցել եմ բազմապիսի մրցույթների, բոլորն էլ կրել են տարբեր բնույթներ եւ կարծում եմ, որ այդ յուրաքանչյուր մրցույթ, որին մասնակցել եմ, իր հետք ունի իմ կյանքում։ Մասնակցելով այդ մրցույթներին կարողացել եմ կուտակել շատ մեդալներ ու դիպլոմներ ու բավականին շատ են գրանցվել հաջողություններ այս ասպարեզում։ Դարձել եմ ինչպես աշխարհի չեմպիոն, այնպես էլ Վրաստանի չեմպիոն։ Մասնակցել եմ ինչպես Վրաստանի մեջ անցկացվող մրցույթներին, այնպես էլ բաց առաջնություններին ու կարողացել եմ պահպանել իմ դիտքը։ Հուլիսի 16-ից 17-ը Վրաստանի կարատեի ազգային ֆեդերացիան կազմակերպել էր Open Batumi կարատեի միջազգային առաջնություն, որից Կիմա Նորսոյանը վերադարձել է 2 ոսկե և 1 արծաթե մեդալով։ Երբ ես ռինգ եմ դուրս գալիս, բնականաբար բավականին անհանգիստ եմ այդ պահին, բայց ետ նայելով ես տեսնում եմ իմ ետևում, իմ ընկերներին, իմ ընտանիքի անդամներին, իմ սպորտի ուսուցչին եւ նրանց տեսնելով հասկանում եմ, որ ետ դառնալու ուղակի իրավունք չունեմ։ Դուրս եմ գալիս ռինգ, մրցվում եմ այնպես, ինչպես կարողանում եմ, այնպես, ինչպես ինձ են սովորեցրել եւ ինձ թվում է, որ հենց մոտիվացիան դրանում է, որ ինձ մոտիվացնող շատ մարդիկ ունեմ։ Նշեմ, որ աղջիկների շրջանում այնքան էլ տարածված չէ, կարատե սպորտաձևով եմ զբաղվում, ավելի կոնկրետ կարատեի շոտոկան մարզաձևով։ Աղջիկները բավականին քիչ են, բայց ուրախալի փաստը այն է, որ տարիների ընթացքում նկատում եմ, որ կամաց-կամաց աղջիկների այդ սակավությունը լծվում է եւ կարծես աղջիկներն են փորձում ձգտվել և զբաղվել իրենց սրտի թելադրած սպորտաձևով ու խորհուրդ կտամ բոլոր աղջիկներին, որ եթե իրենց սիրտը ուզում է հենց այդ սպորտաձևը, ապա լսեն իրենց սրտի թելադրանքին և շարժվեն իրենց սրտի թելադրանքով։ Բացի սպորտից ունեմ շատ նախասիրություններ եւ հոբիներ, հենց մեկ առաջինը պարը, 10 տարի զբաղվել եմ հայկական ժողովրդական պարով։ Նաև ավարտել եմ Նինոց Մինդայի երաժշտական դպրոցի դաշնամուրի բաժինը եւ հիմա արդեն սկսել եմ ինձ փորձել այլ ասպարեզներում, դեռ կոնկրետ հաջողություններ չեմ գրանցել, բայց աշխատում եմ ձգտվել։ Ապագայի հետ կապված պլաններ շատ ունեմ, հենց առաջին պլաններիցս ու նպատակներիցս մեկ այն է, որ ցանկանում եմ հասնել մինչև Սև գոտի, բացի այդ ուզում եմ էլի չեմպիոն դառնալ եւս մեկ անգամ ու պաշտպանել իմ տիտղոսը։ Աղջիկը նշում է, որ նրա մոտիվացիայի մեծ մասն են կազմում ծնողները, ընկերները եւ մարզիչները։ Նշեմ, որ ես ունեմ 2 մարզիչ, մեկը հենց իմ քաղաքում է, Մաքսիմ Արզումանյանն է, իսկ երկրորդը հենց Ախալքալակում է, Ռաֆայել Դարբինյանն է։ Նրանք երկուսն էլ իրենց մեծ ներդրումն են ունեցել իմ սպորտի կարիերայի մեջ եւ հենց նրանց շնորհիվ է, որ ես այսօր հասել եմ, կարելի ասել, այս բարձունքին։ Եթե չլիներ սպորտը, ապա ինչով կզբաղվեիր դու։
Եթե չլիներ հենց կարատեն, կզբաղվեի մեկ այլ սպորտաձևով, բայց եթե ընդհանրապես սպորտի ուղղությունը չընտրեի, ապա կարծում եմ ինձ կփորձեի ցանկացած ասպարեզում, որպեսզի ավելի լավ հասկանայի, թե որն է ավելի հոգեհարազատ ինձ։ Մազիչ Ռաֆայել Դարպինյանը հպարտությամբ զրուցեց մեզ հետ եւ նշեց, որ Կիման շատ աշխատասեր եւ ընդունակ մազիկ է, ով միշտ առաջ է շարժվում։ Կիման Օրսոյան ինքը փոքր ժամանակից զբաղվում է կարատեյով, կարատե բարաբերել է սկսել ինքը 9 մինդայում իր մարզիչի մոտ առաջի Մաքսիմ Արզումանյանի մոտ, որոնց ընդքը շատ ճանկեր է դրել, որ ինքը լևեր հասնի լավ, ասենք թե իրան մարզական Տարվածքին, ոբշեմ, տարբեր մրցումներուն է ինքը մասնակցել։ Առաջին ինքը աչքի ընկնի որպես ենք ցկտավող լավ աղջիկ, մեր աչքին կային իր մրցումներու ժամանակ, որ սիրել է սպորտը, աշխատի, աշխատասեր է։ Կիման բոլոր իր հասակակիցների խորհուրդ է տալիս զբաղվել սպորտով, կապչունի կլինի կարատե թե այլ մարզաձև, կարևորը ֆիզիկական առողջությունն է։ Քրիստինա Օքրոյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։